Ուրեմն այս տարի մինչև այսօրը բաժանմունքի ռեսուրսների բաժանմունքում թվում է 30 հիվանդ, անցած տարվա համեմատաբար մի քիչ պակաս, անցած տարի եղել է 39 դեպք ենք ունեցել, իսկ հիմնական իհարկե մնում են նույնը, ալկոհոլային թունավորումներ 10 դեպք այս տարի ա եղել, անցած տարի 15 դեպք ա եղել։ Գազի թունավորումների նորից ես կրկնում եմ, գազի թունավորումները միտում ունեն բարձրանալու քանակը 6 դեպք եղել է այս տարի, անցած տարի ունեցել ենք 9 դեպք։ Ու մնացածը մեր ցանկացած իհարկե հալոցատեորիական եւ թունաքիմիկատներով թունավորումներ։ Բայց քանակը այս տարվանը առայժմս պակաս է իհարկե։ Ինչով բացատրել դեռ չեմ կարողանա, բայց ցավալի է, որ ալկոհոլը էլի մնում է որ առաջնային թունավորումներ դեպքերը։ Ինչ տարբերությամբ այս տարի ունեցել ենք ցավոք սրտի երկու մահվան դեպք ալկոհոլային թունավորումներից։ Քրոնիկ ալկոհոլիկներ, ուշացած դեպքեր էր, չկարողացանք փրկել։ Անցած տարի չի եղել մահվան։